Մյուս հարց ասեմ, ժողովուրդ ջան, վարկեր, այսօր սաղ վարկի տակ եք, թե վարկի տակ չեք։ Ամեն տնից 3-4 հոգի, կառավարությունը պետք է մտածի դրա մասին։ 15 միլիարդ վերցրել են։ Թող մեկը ինձ ասեք, թե պատասխանի, ասի ճիշտ չես ասում։ 15 միլիարդ։ Այսօր ժողովրդի Ժողովուրդ ջան, ես ձեզ ոչ թե այսօր ասում եմ, հենց մենք եկանք թոշակները դառնալ է 200,000, առաջնային թոշակը դառնալ է նվազագույն զամբյուղի չափով 78,000, որ քու այդ թոշակառուները բարեխիղճ, որը տարիք առել են, այդ մարդկանց պետք է ուշադրություն, գոնե մինիմումը կարողանաս ապահովել։ Ոնց որ դու քո ընտանիքի ղեկավարն ես, քո ընտանիքին չկարողանաս կերակրել։ Դա քո խնդիրն է, վերցրել ես ծանրությունը, կազմակերպի, զարգացրու, ներդրում բեր, թող մեկը ին տեխնոլոգիան բերի, դու քո տարածքները տրամադրի, կազմակերպի, պետք է եթե մարդիկ անփորձ են, կյանքում չեն աշխատել, քարը քարին չեն դրել, դա տենց է լինելու, ժողովուրդ։ Ես ինչ որ ասում եմ, դա այդպես է, որ ասենք թե այսօր մինչև 3 միլիոն դրամ ցանկացած ով վարկի տակ է մնացել, դրա համար ասում եմ, եղել է կորոնավիրուս, եղել է տնտեսական ճգնաժամ, մարդիկ չեն աշխատել, մարդիկ գոյատևել են, տուն են պահել։ Իրանց առողջության են հետևել։ Եթե նա 2 միլիոն 600, 2 միլիոն 450 հազար վարկառու ունենք, 2 միլիոն 200 հազարը անմիջապես այդ ճահիճից դուրս են գալի։ Ընդհանրապես պետությունը պարտքը պետք է 1 միլիարդով ավելանա։ Է, թող ավելանա 15 միլիարդ, ժողովուրդ, խաբար եք 15 միլիարդից։ Փող են ավելացրել ձեզ, աշխատատեղ են սարքել։ Ոչ մի, բայց 1 միլիարդ ավելանա, գոնե 2 միլիոն 200 հազար մարդ այդ ճահիճից դուրս է գալու, ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, ուրեմն ամեն ինչը ոչ թե անգիր արած, ես ձեզ նորից եմ ասում, ես որպես ինձ դնում եմ ձեր տեղը, որ մարդը այսօր հույսով, հավատով իմանա իրան մասին մտածող բան կա, գոնե մի ամիս հետո բան ա փոխվելու, որ իրա մատից փուշ են հանելու, ինքը կարողանալու է իր հարցերը կարգավորի, ոչ թե գործը կորցնելով, երեխեն սոված մնալով, վարկը ոնց փակի։ Սա դատարկ խոսալու բան չի, ձեր ցավը տանեմ։ Ասում եք կտրամադրեք, կտաք ձեր ձայնը, ձեր ցավը տանեմ, առաջին որոշումը դա է լինելու։ Ու այսօր ձեզ նորից ասեմ, այսօր կապ չունի կուսակցական պատկանելություն։ 70-80 կուսակցություն կա, բայց սա հայ է, սաղի ցավը տանեմ։ Բոլորն էլ ուզում են, որ իրենց տունը լավ պահեն, իրենց ընտանիքը լավ ապրի, իր երեխու ապագան փայլուն լինի։ Այսինքն բոլորը պետք է նայեն, ով կարա դա անի, դրա տակ ով կարա մտնի։ Ձեր ցավը տանեմ, այսօր պարզ է, ես տեսնում եմ, հեռացնում են, գործից են հանում օրինական, անօրինական, հեր եկավ, տեղում է, ուրեմն տղային են գործից ազատում, անհիմն դիմում չի գրեմ, բայց էլ է դատի դա կվերականգնվի։ Հետո այդ աշխատողը, այդ դիմումը, ով որ մակագրե հանել է, նա պետք է իմանա, որ ամսի 7-ից հետո որտեղ է լինելու, կամ 3 ամիս հետո նա ոնց է այդ մարդու երեսը նայելու։ Է պետք է ասի, ասել եմ, ասել են արել եմ, ես չէի կարող։ Ես չէի կարող դիմում։ Դիմում գրի դուրս արի։ Ժողովուրդ ջան, ես ձեր հետ խոսում եմ իրական որպես ձեր փոխարեն, հասկանալով անհնարին ոչինչ չկա, ժողովուրդ ջան։ Այսօր հիմնական ես ձեզ ասում եմ, որ մենք պետք է մեր եղբայր պետությունների չթշնամանանք։ Բարեկամական հարաբերությունը պետք է պահենք, պետք է բանակցենք, պետք է մի քանի ընտրություն ունենանք։ Եթե չէ, դու հիմա այսօր Ռուսաստանը թշնամանում ես, ես միշտ ասել եմ, այն օրն էլ եմ հայտարարել, արդեն լիարժեք դու փակուղի ես մտնում, որ ժողովուրդը արդեն չի կարողանալու ոչ բանկի վարկը փակի, ոչ իր աշխատողի, ասենք, աշխատավարձը տա։ Հիմա այսօր այդ վիճակն է, ժողովուրդը ճանապարհները փակ է, Ռուսաստանը ասում է, հայ ժողովուրդը իմ բարեկամներն են, բայց այդ ղեկավարությունը թող կողմնորոշվի։ Եթե մեր այդ թշնամի է, ուզում է թշնամիների հետ համագործակցի, իրա ցավն էլ տանեմ, թող ժողովուրդը իմանան, որ մենք իրենց բարեկամն ենք, մենք չենք ուզում քայլ կատարենք, բայց իրենք ուզում են մեր թշնամիների հետ եղբայրություն անեն։ Հիմնական հարցը դրած է։ Այսօր մարդիկ եթե չեն կարողանում իրենց ապրանքը տանեն, վարկերի տակ են, աշխատավարձ պետք է տան։ Գոնե այսօր մեր ղեկավարությունը Պետք է բանկերին ասի, որ այդ մարդիկ վարկի տակ են, կամ այդ վարկի տոկոսները սառացրեք, կամ պետությունը պետք է փակի, մինչև ճանապարհ գտնի։ Ոչ մի ճանապարհ էլ չեն կարա գտնեն։ Այսօր Եվրոպան, ասենք թե ինչ, Վրաստանը քանի տարի Եվրոպայի անդամ էր, որը լիարժեք չկարողացավ մի շիշ գինի վաճառի, նորից եկավ էլի իր տեղը, այն ժամանակ էլ հողեր կորցրեցին, մենք պետք է այսօր ոչ թե ես անգիր արած բաներ եմ ասում, Ժորժ ջան, իրականությունը, դուք ինձնից լավ գիտեք, դուք էլ եք հետևում։ Մենք պետք է կարողանանք լիարժեք ունենալ երաշխավորված խաղաղություն, առաջնային է։ Այսօր ասում են խաղաղություն ենք բերել։ Ժորժ ջան, խաղաղություն են բերել,